Այստեղ կոշիկներ ու պայուսակներ են, որ կրել են Սոֆի Լորենը, Բարբարա Սթրեյզենդը, Ռեյչել Ուելշը, Ջուլիա Ռոբերտսը, Էլթոն Ջոնը եւ Ռուդոլֆ Նուրիևը։ Իտալական նորաձևության վարպետների եզակի աշխատանքներն են, հատուկ առաջին մեծության աստղերի համար։ Այնինչ ստեղծել են աշխարհին նորաձևություն թելադրող իտալացիները, ցուցադրվում է Երևան մոլում։ Սա հիմնականում աքսեսուարների հավաքածուն է։ Հավաքածուները տարբեր են։ Երևանում ներկայացվում են պայուսակներ ու կոշիկներ։ Նույն այս պահին, օրինակ Լիբանանում, ներկայացված են փողկապներ եւ կանացի շալեր։ 20-րդ դարի իտալացի հանրահայտ դիզայներների ստեղծած բացառիկ կոշիկներ եւ պայուսակներ՝ Armani, Versace, Trussardi, Prada, Gucci եւ այլ հանրահայտ բրենդների արխիվային նմուշներ։ Գեղեցիկի հետ շփվելու հնարավորությունը եռակողմ նախաձեռնություն է Երևան Մոլ, մեր երկրում Իտալիայի դեսպանություն եւ Սարտիրանա Արտե հիմնադրամ։ Մեկտեղված են վերջին 100-ամյակի իտալական բարձր նորաձևության գաղափարները, դիզայնը, վարպետների անհատական աշխատանքները։ Ներկայացնում ենք մի ողջ ժամանակաշրջան՝ Իտալիայում նորաձևության վերջին 100-ամյակը, որը կարևոր էջ է համաշխարհային նորաձևության մեջ։ Շնորհակալ ենք աջակիցներին ու ներկաներին։ Ինչպես նախորդ 100 տարում, այնպես էլ հիմա իտալացիները համաշխարհային նորաձևության օրենսդիրներն են։ Emporio Armani եւ M. Missoni աշխարհահռչակ բրենդների 2015-ի հավաքածուներն են։ Իտալականը հայ մոդելների մատուցմամբ։ Իտալական նորաձևության դասականների ցուցահանդեսը Երևան Մոլում կգործի մինչև հունիսի 28-ը։ Արկադի Գրիգորյան, Արման Ղարիբյան եւ Օգնա Պետյան այսօր